2007 թվականի այս օրերին այստեղ Ստեփանակերտում Չարենցին վայր շուքով նշեցինք նրա ծննդյան 110-ամյակը։ Մեզ հետ էր նաև պոետի կրտսեր դուստրը Անահիտ Չարենցը, որի ներկայությունը մի առանձին շուք հաղորդեց միջոցառումներին։ Երբ 18 թվականին հաստատվեց Հայաստանի Հանրապետությունը, հրճակվեց Չարենցը և դեռ պատանի էր, այսպեսի տողեր գրեց. Երևան քաղաքում հնամյա Մասիսին մոտիկ, Մասիսի պես հզոր կանգուն, ելել է Նաիրյան ոգին, ելել է հզոր անհաղթ, պարզել է եռագույն դրոշ։ Այս հզոր անհաղթ ոգու այսպես վերհառնումն էր Ղարաբաղյան շարժումը։